Իշխանության չինովնիկները երեք Փաշինյանի հանրահավաքին մարդկանց բերելու տարբեր խրախուսական միջոցների էին դիմել։ Որոշ համայնքներում գումար էին բաժանել, մյուսներում խոստացել, որ Նիսեի տետրերում պարտքերը կզրոյացնեն։ Իսկ օրինակ Արարատի մարզպետ Ռազմիկ Թևանյանի անունից որոշել էին մարտի 1-ի հանրահավաքի եկողներին կերակրել։ Հյուղերից Երևան մեկնող ավտոբուսներում քյաբաբ էին հյուրասիրում, որ մարդիկ ուրախ զվարթ քյաբաբ ուտելով գան Երևան։ Միտինգը մի քիչ տխուր էր, իհարկե Փաշինյանի ելույթը շատերը չէին լսում, մարդիկ հոգնել էին նույն տեքստերից ու անապացույց հայտարարություններից։